Սերը հավիտենական է։ Սերը դարձուր ընկերդ, քանի որ հավիտենական է ան։ Ինչ որ ունիս, դրամ, գործ, պարգև, շնորք, ձիրք, կարողություն եւ այլ բաներ, բոլորը հոս պիտի ձգես, երբ բաժնվիս այս աշխարեն։ Երբ վախճանիս, մեջդ եղող սերը չի վախճանիր, որովհետև սերը անվախճան է։ Ակորընթացիս 13:8 Բայց եթե վախճանիս առանց սիրո, մերկ պիտի մեկնիս այս աշխարեն։